Այսօր շրջակամիջավայրի պահպանության մաքրության օրն է, կարևորում եք շրջակամիջավայրի մաքրությունը։ Քաղցրես, մենք ուզում ենք, որ մեր քաղաքը, մեր շրջապատը մաքուր լինի, բոլորս էլ ուզում ենք, որ մաքուր լինի մեր շրջապատը։ Իսկ ինչ եք անում դուք այդ ուղությամբ։ Այդ ուղությամբ ես մաքուր ենք պահում, միա ձիբիլի եղնում, որ թող գցեն ձիբիլի մեզ, ինչի գցեն ես կողմեր, ես կան ձիբիլի աման են դրած։ Անպայման։ Դուք ինչ եք անում այդ ուղությամ։ Ես ոչ մի ժամ բան չեմ անում, բայց չեմ էլ կեղտոտում։ Կարևորում եք շրջակավիճավայրի մաքրությունը։ Հա, ոնց է։ Ինչ եք անում այդ ուղությամ։ Հա։ Այդ ուղությամ։ Դյունեն անում։ Կարևորում եք շրջակավիճավայրի մաքրությունը։ Իհարկե կարևորում ենք։ Դուք ինչ եք անում այդ ուղությամ։ Ես եկ մասնակցեմ։ Շաբաթօրը շաբաթօրյակ մասնակցելու եք։ Իհարկե։ Անցած շաբաթօրյակին էլ ենք մասնակցել։ Ես իմ ընտանիքով ես։ Կարևորում եք շրջակավիճավայրի մաքրությունը։ Իհարկե կարևորում եմ, պետք է մաքուր լինի շրջակամիջավայրը, ինչքան մաքուր, այդքան հաճելի է լինում։ Իսկ ինչ եք անում դուք այդ ուղությամբ։ Անձամբ ես ինչ պետք անեմ, ես մաքուր եմ պահում, չեմ նետում պատահաստեղ, աղբակ եմ նետում։ Կարևորում եք շրջակամիջավայրի մաքրությունը։ Շատ, շատ։ Իսկ դուք ինչ եք անում այդ ուղությամբ։ Ես 22 տարեկան եմ, ինչ կարամ անեմ, ոչ մի բան։ Հա, մաքուր ենք պահում, ուղղակի ավել բանը չենք թափում, դե որ մաշինը չի գալիս, շատ կուտակվում է։ Կարևորում եք շրջակամիջավայրի մաքրությունը։ Բոլորին են կարևորում այդ մաքրությունը, հենա, այն մարդը արդեն մաքրելով գնում է։ Իսկ դուք ինչ եք անում այդ ուղությամբ։ Դու ինչ պտանեմ, աղբան ամանում եմ նետում։ Անձամբ ես ուշադիր եմ լինում։ Ուղղակի ոչ բոլորն են ընդունում, որ ասում ես այդ թափել ես հավաքի։ Այդ դաստիարակությունը դեռ չկա մեր ժողովրդի մեջ, բայց հուսով եմ, որ ապարդասերունդը կունենա դա։ Կարևորում եք շրջակամիջավայրի մաքրությունը։ Անպայման։ Եթե շրջակամիջավայրի մասին չմտահոգվեն, բնությունը կվերանա, մենք էլ բնության հետ միասին։ Դուք ինչ եք անում այդ ուղությամբ։ Հա։ Դուք ինչ եք անում այդ ուղությամբ։ Անձամբ ես ոչ մի բան չեմ անում։ Ուղղակի չեք անում։ Հա, չեմ աղտոտում, ինձ թե բավարարա։ Այսօր շրջակավիճավայրի պահպանության օրն է, կարևորում է շրջակավիճավայրի մաքրությունը։ Հա, որովհետև պիտի մաքուր լինի, որ օդն է մաքուր լինի, մարդիկ ավելի առողջ լինեն։ Իսկ ինչ ես անում այդ ուղությամբ։ Դե, եթե մեծ կեղտ եմ ասենք տեսնում գետնին, վերցնում եմ։ Կարևորում է շրջակավիճավայրի պահպանությունը։ Հա։ Մաքուր եք պահում։ Հա, երևի։